տեսնես ում եւ ինչն են առավել հաճախ մտաբերում 60-ականներից այս կողմ աշնանային ծառերից դեր կախված ու օրորվող բանաստեղծները մեկը չկա վայր բերի կամ գոնե խիղճ ունենան իրենք իջնեն թե ավելի են դառնացել հիշելով անցած դանդաղ ժամերն ու անպատե ժամանակները Այսպես դանդաղ ժամերի մեջ կյանքի շարունակ շարունակվում են շրջապտույտները, անձրևները տխուր առիթներով։ Ես ինչ կարող եմ անել, երբ ընդամենը մեկ օրվա կյանք է տրված։ Գիշերահավասարի միջակայքում հարցնում ու պատասխանում է Հովհաննես Գրիգորյանը. Ես ինչ կարող եմ անել։ Իմ այս խեղճ ու կրակ բարերով, գրքերով, որ միաբերան ասում են համբերիր, համբերիր ծնվելուցդ անմիջապես հետո եւ այդպես կամած կամած համբերիր մինչև փառավոր ավարտը քո օրերի։ Անշուշտ, ես իշխան Համլետը չեմ, թեև մոլորվել եմ ինքս էլ լինել չլինելության արանքում, եւ ոչ էլ Թոմաս Էլիոտն եմ, իսկ սա չնայած Ինքն էլ իշխան Համլետը չէր, այնուհանդերձ հպարտորեն շրջում էր անգլոամերիկյան գրական մայրոններում հրճակի եւ մրցանակների բեռի ծանրության տակ կգած։ Ես նաեւ Օդիսեսը չեմ, կորցրած Իթակեի ճամփան, թեև ես էլ իմ կորուսյալ Իթակեն ունեմ, որ թալին թալիշով ձգվող ճամփան բազում վտանգներով հղի վաղուց փակ է իմ առաջ։ Հովհաննես Գրիգորյանի առանցքային բանաստեղծություններից մեկն է։ Բայց իբրև բնաբան առհասարակ Հովհաննես Գրիգորյանին ընկալելու և ճանաչելու գրական միջավայրում երևի օգտվենք հենց իր հոդվածներից։ Նա բանաստեղծին համատում է Էյֆելյան աշտարակի հետ, բանաստեղծի հայտնությունը համարում է Էյֆելյան աշտարակի հետ, Էյֆելյան աշտարակը, որը ընդունվեց քննադատաբար, երբ նրան նույնիսկ չէին համարում ազգային, օտար մարմին, բայց ահա տարիների տասնամյակների ընթացքում այդ օտար մարմինը ինքն է վերաճում դառնում ազգային արժեք։ Անկախության շրջանում արդեն եւ Հովհաննես Գրիգորյանը եւ իր սերնդակիցները ցույց տվեցին, որ իրապես կենսունակ են այն ստեղծագործական ազդակները, բանաստեղծության այն ձևն ու տեսակ, այն պոետիկան, որոնք իրենք առաջարկում էին դեռ հեռավոր 60-ական թվականներին։ Այդ առումով Հովհաննես Գրիգորյանն ու իր սերնդակիցները իսկապես փոխեցին մեր պոեզիայի դիմագիծը, որովհետև կարողացան նոր տարողություն, բովանդակություն եւ շունչ հաղորդել հատկապես ավանդականորեն ընկալված թեմատիկ մասնավորություններին եւ թեմաներին, նույն սիրերգությունը, նույն հայրենիերգությունը, նույն այսպես կոչված ուղեգրությունը Հովհաննես Գրիգորյանի պոեզիայում հատկապես ստացավ բոլորովին նոր դրսևորում։ Եթե 60-ականներին եկավ մի գրական մեծ սերունդ Սևակի առաջնորդությամբ իր քննելու մարդափի մեջ, բայց Սևակի բնութագրման այնուամենայնիվ Աստծո քարտուղարը եւ բանաստեղծը, այսինքն հայտնությունների ներթափանցումների բանաստեղծը, Սևակը բացեց նոր ուղի, բայց այս մեծ համարձակությունը Սևակի բացած ճանապարհով կամ Սևակի հայտնությամբ եկած բացած նոր առահետով նոր գրական սերունդի հայտնությունը, որոնցից առաջիններից մեկը Հովհաննես Գրիգորյանն է։ Հովհաննես Գրիգորյանը, որ արդեն հայտնի էր իր աշուն բանաստեղծությամբ, փողոցներում ծառերից կախված օրորվում են բանաստեղծները։ Դեղին ժպիտ կա դեմքերին նրանց, ձեռքերին հանգած ծխախոտ։ Քամին գալիս է օրորում դանդաղ Եվ վայր են թափվում նրանց դեմքերից դեղին դիմակներ, իսկ դիմակները թափվում են ներքև դեղին խշշոցով, եւ հետո հանկարծ բացվում է դեմքը, մի խոշոր կաթիլ անձրև է ընկնում փողոցի վրա։ Փողոցներում ծառերից կախված օրորվում են բանաստեղծները։ Բերլիբրը, որի մասին այդքան խոսում են ազատ բանաստեղծությունը, իմ կարծիքով հենց Հովհաննես Գրիգորյանի պոեզիայում ստացավ իր այն տեսքը, եւ որ հայ բանաստեղծությունը իրավամ կարելի է համարել Վերլիբրը նվաճած տարածություն։ Շուրջ 30 տարի տևեց բանավեճը, որը իմ բանաստեղծությունների շուրջ ծավալվեց, իմ առաջին շարքը կարնում տվելուց հետո, բանաստեղծություններ, որտեղ ոչ կենդադրություն կար, ոչ մեծատար, ոչ փոքրատար, փողոցում կախված ծառերից օրորվում էին,
բանաստեղծներ, այսինքն այդ անտիպոեզիան, որ վերագրում են, որն այն ժամանակ էր սկսվել։ Եվ գրվեցին իմ դեմ սարսափելի հոդվածներ։ Ուրիշ բան է հիմա, երբ որևէ հետևանք չունի այդ հոդվածը։ Ուրիշ բան է, երբ որ քո դեմ գրում են հոդված սովետական իշխանությանը, երբ որ մի տպարան է, մի հրատարակչություն է և մի կուսակցություն է։ Բայց ինքնին հիմա հետահայաց, որ նայում է Սովաս Գրիգորյանի ստեղծագործությունները, շատ ավելի պարզ, մատչելի է, ինքան նույնիսկ ասենք Պարուսևակի բանաստեղծությունները։ Ինչու՞, որովհետև ավելի ուրեմն լեզվախոսակցական, խոսակցական լեզվի մոտ էին, բալլադային ինչ-որ մի հոգեվիճակներ էր ստեղծում ամեն բանաստեղծության մեջ, ամեն բանաստեղծություն մի պատմություն էր, մի որևէ ուրեմն զգացական դաշտի վերաբերյալ։ Գիրքս ուղիղ 15 տարի մնաց դպարանում, 15 տարեկանում հանձնված գիրքս։ Երբ որ իմ գիրքը չէին տպում, ինձ առաջարկում էին արա այսինչ այսինչ բաները և մենք կտպենք, ես չհամաձայնվեցի։ Իմ սերունդն այդպես եղել, ոչ միայն ես։ Մեր բախտը բերեց, որ մենք գիտակցական կյանքի մտանք Խրուշչովյանն էլ ինչ-որ քիչ թե շատ դեմոկրատացման շրջանում և ազատության ինչ-որ բանը զգացինք, ինչ բան է դա։ Իհարկե այդ սերնդի և Չիլոյանը և Դավիթ Հովանեսը և Հենրիկ Էդոյանը, Արտեմ Հարությունյանը և այլն, սրանք նոր բանաստեղծների այս խումբը բերում էր, այսպես ասենք, նոր անհատականության խնդիրը, բանաստեղծի նոր անհատականության հարցադրում։ Եվ նրանց անունից Հովանես Գրիգորյանը գրեց, ինչպես անհետացավ բանաստեղծությունը։ Ինչպես անհետացավ բանաստեղծությունը ծրագրային հոդված 1970 թվականին, բայց սա ունի հետաքրքիր նախապատմություն։ Իհարկե Հովանես Գրիգորյանը այս հոդվածը գրում է 69 թվականի Սևակի դժվար իրենից հասուն լինելն է, ուրեմն հրապարակումից հետո, երբ Սևակը բացում է այդ ճանապարհը, Սևակը լինում է այդ ճանապարհ բացողն է, նրանց հովանավորն է, բայց նաև առաջին քննադատն է, այսինքն այս սերնդի հանդեպ վերաբերմունքը, որտեվ էս տասնամյակներ Սևակի քննադատության սխալ ընկալումից եկող բնութագրումներ են։ Իհարկե այս սերունդը բերում է նաև իր քննադատին, իրենց հետ, ինչպես ասենք Ալեքսանդր Թոփչյանը, որը բարեբախտաբար 74-ին գրեց բարի սահմանները և սահմանեց նոր պոեզիայի սկզբունքները։ Խոսքը Հովանես Գրիգորյանին մեկնաբանելու համար սահմանել են այսպես պայմանական աշխարհի բանաստեղծ և սովորական հրաշքի, առաջինը Սարինյանն է, երկրորդը Ալեքսանդր Թոփչյանն է, բայց խնդիրը մի քիչ ավելի բարդ է։ Ես պետք է ասեմ, որ ավելի բարդ է զուտ գրապատմական առումով, եւ ինչ է նշանակում, այսինքն ինչ է նշանակում բանաստեղծության անհետացումը, ինչ է նշանակում ժխտումը, որը տանում է նոր բանաստեղծության հաստատման։ Սա տեքստի գիտակցում է։ Այդ պայմանականության, սովորականության առօրյայի ներքին տեքստի, ինչպես դուք ասացիք, առօրյա դա ժամանակի ընկալման խնդիրն է։ Սա մեծ ժամանակի ընկալման խնդիրն է։ Հնարավոր ժամանակը կորուսյալ ներկա և բացատրությունը հենց իր Հովանես Գրիգորյանինն է։ Իր հոդվածներն այն ոչ միայն բանաստեղծական տեքստերով, այլ հոդվածներով է հանդես գալի և ահա խոսում է ժամանակի ընկալման մասին, ասում է իրեն հարազատ չէ Ջոյսի, թեև Ջոյսի, ասենք, վեպն էլ գործողություն ամբողջ տեղի ունենում մեկ օր, և ինքն էլ գրում է ապրելու մեկ օրը։ Երկրորդ հատկություն, ասում է, ինձ հարազատ է ահա Խուլիո Կորտասարի ժամանակի ընկալումը, որը համատում է մանկան ընկալման հետ։ Ինչպես է ընկալում Մանուկը գրականությունը, ասում է, Մանուկը ընկալում է ահա անշահախնդիր, նվիրյալ, նրա համար երբ օրը ավարտվում է, ասում է, դա ոչ թե ժամանակի ավարտն է, այլ խաղի ավարտը, այսինքն նա ընկալում է ժամանակ, ընկալում է իբրև խաղի պատկեր։ Հովհաննես Գրիգորյանը իր պոեզիային բնորոշ նրբության, նուրբ հումորի, նաև այդ ողբերգականի շաղախի շնորհիվ կարողացավ իջեցված ոճը, այսպես կոչված իջեցված ոճը դարձնել լավ բանաստեղծության բարձր պոեզիայի հայտանիշ։ Եվ այս առնով և պատահական չեմ համարում, որ թե 60-ականներին, 80-ականներին և թե հատկապես 90-ականներին, էլ չասած 2000-ական թվականների մասին, երբ մենք ունեցանք պոետական նոր սերունդ, Հովհաննես Գրիգորյանը դարձավ ամենաազդեցիկ և ամենաշատ հետևորդներ ունեցած բանաստեղծը մեր իրականության մեջ։ Տարիներ շարունակ ղեկավարեց Ցոլքեր գրական խմբակը, որտեղ նրա անմիջական մասնակցությամբ
նրա անմիջական խորհուրդներով եւ աշխատանքի շնորհիվ բազմաթիվ այսպես տղաներ ու աղջիկներ մտան բանաստեղծության ուղի, գրքեր հրատարակեցին, գրքեր տպագրեցին, իհարկե բոլորի մասին խոսել գերադրական աստիճանով սխալ կլիներ, որտեղ ամեն մեկը իր ճամփան անցավ, մեկը հաջողեց, մեկը չհաջողեց, բայց փորձը ցույց տվեց, որ նրանք, ովքեր կարողացան իսկապես կենսունակորեն օգտագործել Հովհաննես Գրիգորյանի թե մարդկային բանավոր եւ թե պոեզիայի դասերը, կարողացան դրական լավ արդյունքների հասնել այդ ճանապարհին։ Մեզանից եկող նախորդ ցերունները ոչ թե մեզանից վատն էին, ոչ թե մեզանից չի, պարզապես նրանք մի քիչ անբախտ էին։ Մենք մի քիչ ավելի բախտավոր գտնվեցինք եւ զգացինք ինչ բան է ազատությունը։ Այդ գիտեք ինչ է, ոնց որ բանդի են չորս կողմից վարագուրված սենյակում, հանկարծ պատուհանին լուսանցքը բացեն եւ ազատ թարմ օդ մտնես։ Եվ այդ օդից մենք ազատ դարձանք, այդ օդը միանգամից մեզ ազատության վարակեց։ Եվ հետո ինչ ասես արեցին, մեկ այդ ազատությունը մենք չտվեցինք։ Ուրիշ բան է, թե ինչպես ես օգտվում այդ ազատությունից։ Այ այսօրվա սերունդը, այսօրվա այս հասարակարգում արդեն ծնված, մեծացած այդ սերունդը արդեն ունի ուրիշ խնդիր, ինչպես օգտվել այդ ազատությունից, որովհետև ազատությունը չի նշանակում անարխիա։ Եթե մեզ կոնկրետ ասում են, այստեղ բետոնի պատ է, կնաս կբնես, կցավեսնի եւ այլն, հիմա չկան այդ պատերը, բայց կան աներևույթ պատեր, որոնք պակաս ամուր չեն ու պակաս ցավեսնող, քան թե իսկական բետոնիս պատերը։ Խախտիր այդ պատը, հետևանքը հենց այդ պահին չես զգատու, կորուստներդ կզգաս շատ հետո, որ ավելի ծանր է։ Եթե ես կբնում ես այս պատին, դու անմիջապես փոխում ես ուղղությունը, գիտես, որ կնաս այսպես ճիշտ ճանապարհով կնաս, բայց այն պատը երկար ժամանակ դու կդեգերես, երկար ժամանակ չես իմանա, որ սխալվել ես։ Ես ընդհանրապես իմ կրտսեր ընկերներին այդպիսի խորհուրդներ եմ տալիս, ես ձեր ժամանակ, այս ժամանակը շատ ավելի դժվար է ճիշտ ճանապարհներ գտնելու, որովհետև ճանապարհը այդպես նշված չի, չի նշված։ Մեզ ասում են սոցրեալիզմ է, գնա, ես գիտեի, որ դրա հակառակը ճիշտն է, էլիտ ուղղություն ա տալիս, չէ, ես գիտեի ուր գնամ, այդ ուղղությունը, այդ սոցրեալիզմը խանգարող բաններ էր ինձ օգնում, իսկ հիմա ոչ մի բան չի, ուր գնաս, դուրս ես գալիս չորս կողմը տափաստանի մեջտեղում կանգնած, չես իմանա ուր գնաս։ Ինչ են կարել, որ մի քիչ այդ սերունդը ինչ-որ ուրիշ ձևի դառնա, այսինքն լինի ավելին, քան թե ինքը կա հիմա։ Վերջին 10 տարում կարելի ասել գրողների միությունը թարմացվեց, նոր ուժեր եկան, եւ դրա մեջ Հովհաննեսի ջանքը մեծ է։ Կհաստատեք, թե կժխտեք ձեր գործն է։ Սակայն կարծում եմ, որ մտերիմ հարազատ անկյուն դարձած այս մայթով երթուդարձի միջոցներին, Հովհաննես Գրիգորյանը նկարահանման այն օրը մտքում հավանաբար կրկնել է իր խոհերից հենց այս մեկը, և կյանքը, որ նման է Վասքի աստվածաշնչյան պատվիրանների հաղթահարումով, մի օր հիշողություններից վսկտված որպես տարապանքի ուղի կավարտվի, և բանաստեղծն անպայման ետ կնայի գոհ, որ ապրել է կոպիտ խոսքերի ժամանակը արձանագրելով. Ուղիղ մի կոշիկի չափ երկիր, ահա թե ինչ էր մնացել նախկին բավականին ընդարձակ Հայաստանից, ընդամենը մի, այն էլ 29.8 համարի կոշիկի չափ երկիր, և երկար տասնամյակներ արագիլի նման մի ոտի վրա ցցված ժողովուրդ, որ նահա արդեն 2 տասնամյակ է, ինչ պայքարում է ևս մի կոշիկի չափ տարածության համար, որպեսզի ի վերջո կարողանա մյուս բոլոր ժողովուրդների նման 2 ոտքով կանգնել մայր հողին։ Եվ չգիտեմ, նկատել եք թե ոչ, բայց հենց այս պահերին է, որպես հրեշտակներ մանկության երկնքից բարձունքն ի վեր, տեսիլք որպես գիրկ գրկի են գալիս հայոց դանթեականի ժխտումը ժխտող անմորուկները, և դարձյալ մի անկյունում կանգնած Հովհաննես Գրիգորյանն է իր հարցականով. Ուր է տեղավորելու այսքան հանգուցյալի Տերը մեր ամենազոր, և մեր Տերը, որ միակ տարապողն էր բոլոր աստվածների մեջ, կդառնա նաև հուսահատվածը միակ, թափ կտա ձեռքը, կշրջվի ու կհեռանա գլխահատ,
Եվ պատմությունը, որի սկզբում խոսքն էր, կավարտվի ծանր, չափազանց ծանր լռությամբ։ Եվ լռության միջից կլսվի բանաստեղծի աղոթքը։ Չորս քայլվեր սահման է, չորս քայլվար սահման։ Աստված իմ, այսքան էլ փոքրիկ հայրենիք, այսքան էլ փոքրիկ Հայաստան, նորածնի բարուր է իսկական։ Աստված իմ, մոլորվել, կանգնել եմ, ասա ինձ, ինչ անեմ, ուր գնամ։ Սակայն այլ տարբերակ չկա, ցավի ամոքումը դարձյալ Հովհաննես Գրիգորյանն է առաջարկում։ Սա իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնամ։ Փոքրիկ ինչպես ծերացած մայր, փոքրիկ ինչպես նորածին զավակ, իսկ քարտեզի վրա ընդամենը արցունքի մի կաթիլ։ Սա իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկործնեմ հանկարծ։ Երբ գրում է ապրելու մեկ օրը բանաստեղծությունը, սա իբրև մանիֆեստ։ Ահա այդ ապրելու մեկ օրը նկարագրում է սովորական առօրյա քաղաքը։ Ամպի քաղաքի վրա ամպի նման կուտակվել է, ասում են, սիրո փոխադարձ կարոտը։ Հովհաննես Գրիգորյանի տեքստը ավարտվում է այնտեղ, որտեղից սկսում է բանաստեղծականի խնդիրը։ Այսինքն բանաստեղծության տեքստից հետո է, որը պետք է խոսի։ Ուցի դա ընթերցողի մեջ պետք է ապրի։ Ընթերցողի մասնակցություն, այսինքն մենք գալիս ենք նորագույն, երբ նրա Հովհաննես Գրիգորյանին ասում են պարոդիական անկալում, սա գալիս է իր հիմքով նրա բանաստեղծության նրա տեքստի երկխոսական բնույթից։ Իսկ երկխոսականության այդ բազմազանության դիալոգիզմի խնդիրը, պոլեմիկայի, նոր պոլեմիկայի խնդիրը, բերեց Պարոս Սևակը իր սիմֆոնիզմի տեսությամբ, եւ ահա այս համարձակությունը ունի նաեւ նոր սերունդը եւ այս շարքում Հովհաննես Գրիգորյանը։ Լուծված է պոլեմիկան համաշխարհի հետ։ Անպայման համաշխարհ, բայց ես վերադառնամ այդ երրորդ պոլեմիկայի ամենակարևոր առանձնահատկությանը, որը բնութագրում է իբրև երկխոսական մեթոդ Բախտինը, ասում է թաքնված պոլեմիկա։ Այսինքն թաքնված պոլեմիկայում չկա ուղղակի պարոդիան, չկա ուղղակի ծաղրը կամ նույնիսկ սատիրան, այլ ընդհակառակը այդ պոետական ամբողջ իր գործունեությունը, ստեղծագործական ամբողջ գործունեությունը իր մեջ ներառում է, այսպես ասենք, ներմուծում է տեքստի մեջ, ենթադրվում է դրա ենթատեքստում։ Եվ ահա այս բանավեճը Հովհաննես Գրիգորյանի իր սերնդի բանաստեղծների տեղ ունի, նա ձևավորում է ժամանակը իբրև տեքստ։ Այսինքն կա բանաստեղծի ժամանակը, և կա իրական ժամանակը, որտեղ առասպելն ավարտված է, կա իրական կյանքի ժամանակը, և ձևավորում է, այսպես ասենք, զուտ բանաստեղծական առումով, Հովհաննես Գրիգորյանի տեքստը ձևավորում է այսպես կոչված շրջապտույտը, անձրև մի տխուր առիթով նա երգում է ժամանակը, գարունը, ամառը, աշունը, ձմեռը, և դա քննում է իբրև ինչ, շրջապտույտ, սա է շրջապտույտը, հոգին կա, հավիտենական է, վախճանական է, մարմին, այսինքն վախճանական է իրական ժամանակը։ Հիշում եք, Հովհաննես Գրիգորյանը կյանքի ու մահվան սահմանագծին, և ուրեմն կյանքի ու մահվան սահմանագծին անգամ աղերսում էր, մի թողեք, որ մեռնեմ անարցունք, և մեզ էր բաժանում միայն առաջին հայացքից պարզ ու կրահելի իր երկերը առանց երաժշտության, չթաքցնելով հակասական խռովք ու հեգնանք, սարկազմ, միաժամանակ բովանդակելով տնտեսական, սոցիոլոգիական, հաճախ կենցաղային, քաղաքական, այո, քաղաքական բանաձևումներ, որոնք տեղավորվում են մշակութաբանական ուրույն մի տիրույթում, որ միայն իրենն է ու իրենը, անուրախ արթնացումի ճանապարհներին, և առանց կետադրական նշանների զի Հովհաննես Գրիգորյանին հարազատ է Ապոլիների հրաժարումը, կետադրական նշանները անօգուտ են, որովհետև բանաստեղծների իսկական կետադրությունը ռիթմն ու պաուզաներն են։ Ոստիկանական լրատուն տիպական է այս առումով, լսենք բանաստեղծին։ Եվս մի հետարքիր տեղեկություն,
20-րդ դարի վերջին, ժամը 16:15 րոպեին, այս ժողովուրդը դուրս է եկել իր հայրենիքից և այլևս չի վերադարձել։ Արդակին նշանները, բազմադարյան, բազմաչարչար, տաղանդավոր, աշխատասեր, համբերատար, աշկերի մեջ անսաման թախից, սիրտը կոտրված մի քանի տեղից։ Տեսնողներին խնդրում ենք շտապ հայտնել պարլամենտ, որին մի քանի օրով ժողովուրդ է հարգավոր նոր ընտրությունների համար։ Սա այսօրվա Հովհաննես Գրիգորյանը։ Անվերջ ինքը հաստատեց իր դաշտը, իր լեզվամտածողությունը։ Նրա հիմնական բանաստեղծական ուրեմն ներսի շարժող ուժերից էր հումորը, ինչ որտեղ սարկազմին հաստող, բայց ինքը թարգմանելով Օրտեգայի Գասետի ուրեմն էսեների գիրքը, այդտեղ մի միտք եմ ուզում հիշատակել, որ գուցե Հովհաննեսն էլ էր այդ միտքը հարազատորեն ընդունել Օրտեգայի Գասետի, այն է, որ 20-րդ դարի գրողը չի կարող առանց հումորի գրել։ Հումորը փաստորեն դարի, ժամանակի ինչ-որ մի ցուցիչ էր։ Ինքը նաև իսպաներեն սովորեց և իսպաներենից թարգմանեց մի քանի ուրեմն ստեղծագործություններ, Կարլոս Ֆուենտեսի վեպը թարգմանեց և հետո տարբեր հեղինակների գրքեր, շատ սիրում էր Էդիթ Պիաֆի երգերը, ասեմ նաև մի քանի բանաստեղծություններ թարգմանել էր Հանս Մագնուս Էնցեսբերգերից, որոնց տիպաբանությունը, կարծում եմ, հարազատ էր Հովհաննես Գրիգորյանին, հետո այլ ստեղծագործություններում էլ դա երևում էր։ Հովհաննեսը հենց իր մեջ կրում էր այդ, ես ասացի, իսպանալեզու, ֆրանսիական գրականություններից եկող ինչ-որ ռիթմեր, ինչ-որ պատառիկներ, և դա ինչ-որ չափով միանալով նրա Գյումրվա էությանը, այդ հումորիկ ընկալմանը, ուրիշ մի խառնուրդ էր դառնում։ 60-ականներին համարվելով այսպես կոչված դրսի հովերով տարված և դրսի բանաստեղծությամբ ազդված պոետ, նա թերևս մեր ամենաազգային բանաստեղծներից է և ազգային ավանդույթները ամենաշատ օգտագործած բանաստեղծներից է։ Լինելով արձակունակ խոսքի արձակ տարերքի, այսպես ասեմ, երկրպագուկամ ներկայացուցիչ, Հովհաննես Գրիգորյանը միևնույն ժամանակ մեր ամենաքնարական բանաստեղծներից է, և նաև այն ֆենոմենալ կարողությունը, որ գրելով քիչ ըստ էության, ի դեպ Հովհաննես Գրիգորյանը չէր սիրում հաստափոր գրքեր, և նրա այս նորտողի ճյուղովածուն երևի նրա միակ հաստափոր գրքն էլ մայից հետո տպագրված, ըստ էության գրելով քիչ Հովհաննես Գրիգորյանը կարողացավ դառնալ 60-ականներից մինչև 2000-ական թվականներ մեր պոեզիայի բոլոր կարևորագույն փուլերի գլխավոր ներկայացուցիչներից մեկը, և որ ամենակարևորն է, անկախության մեր դժվար տարիների, անկախության ճանապարհի այդ դժվար ձեռքբերման և այդ բոլոր տարիների լավագույն տարեգիրներից մեկը, ընդ որում լինելով ժամանակի կոնկրետ տարեգիր և իր պոեզիայում ներառելով ժամանակի գրեթե բոլոր կոնկրետ նշանները, Հովհաննես Գրիգորյանի շատ քիչ բանաստեղծություններ են, որ այսօր կորսրեն իրենց արդիականությունը, որովհետև տարեգրությունը նա միշտ կարողանում էր զուգակցել գեղարվեստական բարձր մակարդակի հետ, և դրա շնորհիվ է, որ նրա պոեզիան միշտ շարունակելու է ընթերցվել։ Հովհաննես Գրիգորյանի պոեզիան սկսվելով 60-ականների վերջից մինչև 2013-ը մի կողմից լուրջ փոփոխությունների է ենթարկվել անընդհատ, և անընդհատ մնացել ժամանակակից, անընդհատ պատասխանել տվյալ ժամանակի հարցերին։ Ես հիմա քեզ էլ չեմ որոնում, որովհետև գիտեմ, թե որտեղ ես։ Ես հիմա քեզ էլ չեմ կորցնում, արդեն վաղուց եմ կորցրել։ Ինչպես հին գիրք թերթում եմ էջերդ, խունացել է կազմը, հնացել։ Իրիկվայի ժամին ինչ հեշտ է տարապել անցած տարապանքները, կրկնել տխրությունն անցած, բաժանման դառնություններն ու ցավերը,
ծերացած թրշնի պես հիացած շոյում եմ վանդակիշ ճաղերը։ Սիրում եմ Հովհաննես Ռիկմանի պոեզիան իր բազմաշերտության համար և մյուս կողմից ունի խիստ անհատական կնիք, նամակը, որը քեզ երբեք չի հասնելու։ Ամեն ինչ բաժանված է արդեն, և աստղերը, և արևը, և լուսինը։ Ես գլխահակ եմ գալիս քեզ մոտ, ես ամաչում եմ սարսափելի, որովհետև ոչինչ չունեմ քեզ նվիրելու, որովհետև ամեն ինչ բաժանված է ու նվիրված։ Եվ այս բառերը օտար արևներ, և մեր ծառերը, և քո կարոտը անչափ տխուր են, անչափ հուսահատ, որովհետև այս նամակը երբեք քեզ չի հասնելու, որովհետև նորից փնտրելու եմ քեզ ամենուրեք, որովհետև նորից քեզ հիշելու եմ ամենուրեք, գլխահակ քայլելու եմ նույն փողոցներով, որովհետև ես սարսափելի ուշացած սիրահար եմ, որովհետև ես ոչինչ չունեմ քեզ նվիրելու, որովհետև ամեն ինչ բաժանված է ու նվիրված։ Ձեր կարծիքով ապագա բանաստեղծներին դեր կհուզի, կզբաղեցնի Հովհաննես Գրիգորյանի խոսքը և իր համակարգը։ Իր համակարգը անպայման, նա այսօր էլ ազդեցություն ունի։ Այսօր էլ նրա բանաստեղծությունը նշանակալից է և նույնիսկ կարող եմ ասել որոշ իմաստով ունի իր էպիգոնները։ Բարեբախտաբար այդպես կարող ենք ասել նաև իր սերնդակից մյուր բանաստեղծների մասին, բայց ես կարծում եմ, որ գնալով այս սերնդի և Հովհաննես Գրիգորյանի բանաստեղծության նշանակությունը պատմական առումով արժևորվելու է և ավելի մեծ նշանակ, իր տեղը պետք է մենք ճշգրտենք, և ունի իր տեղը։ Յուրաքանչյուր բանաստեղծ բնականաբար շարունակվում է իր ստեղծածով, իր նկարագրով, իրեն հիշողներով և իրեն չես կարող չհիշել, որովհետև ինքը ամենօրյա ներկայություն է, նա արդեն դարձել է մեր քաղաքացիական փաստը, և կարծում եմ ամեն անգամ նրա գիրը կարդալը նաև կթարմասնի ընթերցողին, նոր հայացք, նոր ձևեր, նոր ապրումներ կունենա ընթերցողը, և պիտի մենք ուրեմն մեր ունեցած լավ գրականությունը ճիշտ գնահատենք, այն է, բազմաթիվ ելույթ ունեցողներ են հանկարծ հարց տալիս, Չարենցից հետո Չարենց ունենք, Հովհաննես Շիրազից հետո Շիրազ ունենք, Սևակից հետո Սևակ ունենք, ես միշտ ասում եմ, էլի եմ ասելու, դա շատ միամիտ հարցադրում է, ամեն գրող, տաղանդավոր գրող, ինքն է ստեղծում իր պատկերը, իր գրականությունը, ինքը նոր գույն է բերում, և հենց դրանով են դառնում մեր գրականության հրաշալի ուրեմն երակները։ Այդպես մի երակ է, մի ուրեմն գեղեցիկ ուժ է մեր գրականության մեջ, ուրեմն մի ալիք է Հովհաննես Գրիգորյանը։ Ինչպես ասում են, բանաստեղծը նաև իր ավանդույթներով է հետագայում գտնում շարունակականություն, այս իմաստով Հովհաննես Գրիգորյանի կերպարի, բանաստեղծական կերպարի և ստեղծագործության հանդեպ անհանգստանալու կամ ինչ-որ թերագնահատելու որևէ հիմք չունենք, որովհետև տարիների հետ այն ավելի ու ավելի է ապացուցում, որ կենսունակ է, ավելի ու ավելի է ապացուցում, որ իրացված է գեղարվեստական և պոետական այնպիսի բարձր մակարդակով, որ մշտապես լավ բանաստեղծության հիմունքներն են եղել, և պատահական չէ նաև, որ նրա մահից հետո լույս տեսած նոր տողի ժողովածուն, որը ներառում է նրա լավագույն բանաստեղծությունները, ինչպես նաև անավարտ Գերեզմանյա վիպակի վերահրատարակումը, շարունակում են նույն հաջողություններն արձանագրել ընթերցողների շրջանում միշտ նախընթաց ժողովածուները, և նաև կարևոր է այն, որ գրականագիտությունն էլ, քննադատությունն էլ այսօր իր կարևոր ուսումնասիրությունների մեջ, կարևոր հրապարակումներում, մեր պոեզիայի առաջընթացը արձանագրելիս, պոեզիայի ձեռքբերումները արձանագրելիս ուղղակի անկարող է շրջանցել Հովհաննես Գրիգորյանի անունը, որովհետև նա մի բանաստեղծ է, որ իրենով կարողացավ պայմանավորել մեր պոեզիայի մի շատ կարևոր շրջափուլի ամենահատկանշական կողմերը։ Շարունակենք տնտղել
Հովհաննես Գրիգորյանի հրատարակած գրքերը, շարքերը, խորագրերը, որոնք գաղափար են ու աշխարհայացք, հույզ են ու բանաստեղծականի բացահայտում։ Երբ բանաստեղծը դեգերում է ժամանակից ժամանակ, մոլորվում աշխարներում, երկու ջրհեղեղների արանքում, վերջին հրաժեշտը հղելով հարազատ քաղաքին կծկտուր խոսքերի հանգույն։ Ինձ ոչ ոք այնպես չի տանջել, ինչպես դու, որին սիրել եմ, ինչպես ոչ մեկին, և հիմա ինչպես պիտի ապրեմ ես իմ սևավոր քաղաք, այս վիթխարի գերեզմանոցը սրտիս մեջ։ Ահա մի օր էլ անցավ, կանցնեն էլի բազմաթիվ օրեր, բայց ես երբեք չեմ ների քեզ այս օրը, երբ նայեցի դեմքիդ և չճանաչեցի։ Ես ինչքան գիտեմ, Հովհաննեսը խուսափում էր Գյումրի գնալ երկրաշարժից հետո, առիթներ եղել են իր առհետ գնալու, բայց ինքը խուսափում էր, մարդու ներսում ինչ-որ բաներ էին անպայման այսպես իրար զառնվում։ Գիտենք, որ չափից դուրս արագ քայլերով հեռացավ այս աշխարից։ Ահա թե ինչ կասեմ ես քեզ, Հովհաննես Գրիգորյան, այդպես էլ չես իմանա, թե ինչով կավարտվեն հայ-թուրքական բանակցությունները, կբացվեն սահմանները, թե ոչ, թեև ճիշտն ասած դեմքիդ արտահայտությունից պարզ զգացվում է, որ խաչ ես քաշել այդ հարցի վրա։ Վստահ, որ ամեն ինչ նույն է մնալու այս հնամաշ հողի վրա, և հեռանում ես մեզանից, մեր ունեցած միակ բաց ու ազատ ճանապարով, որը երկինք է տանում։ Բայց էլի բանաստեղծի ձայնն եմ լսում։ Իսեր Աստծո, ինչ որ մի հնար գտեք, որ ես չհեռանամ այս փոքրիկ երկրից, ինչ էլ խոսելու, վկայակոչելու լինենք, ինչ ուրվագծերով էլ խտացնենք Հովհաննես Գրիգորյանի դիմանկարը, մի բան հաստատ գիտենք, որ նրա պատեհ ու անպատեհ ժամանակները արլեցուն են խոստովանություններով, սակայն անվերջակետ երկխոսության բավիղներում ով է, եթե ոչ ինքը, որ ժամապահի պես է կանգնած ընթերցողին սպասելիս։ Հայրենի հող, ես այս երգը երգում եմ կանգնած, որովհետև դու նա ես, ում խաղաղության համար զոհվում են առանց կասկածելու, որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում առանց հրամանի, որովհետև դու նա ես, հենց նա, որին ասում են միակ, որին կարոտում են հեռվից, որի համար արտասվում են օտար սրճարաններում և նավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չենք ունենա կորցնելու, որովհետև առանց քեզ անձրևը ջուր է սովորական, լեռները քարերի կուտակում, սերը շքեղություն ավելորդ, և որդի ծնելը հանցագործություն։ Ես այս երգը երգում եմ գլխաբաց, որովհետև դու նա ես, ում ձեռքը պետք է իջնի մեր գլխին օրհնության նման, երբ մենք ճանապարհ ենք ընկնում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Դժվար է խոսքերով ասել այն, ինչ սրտում է պահված, առավել ևս դժվար է լռել, և դրա համար հրաժարվում եմ վերջակետ դնել, որովհետև իմ այս երգը պիտի շարունակվի այնքան, քանի դեռ կաս դու, քանի դեռ ես կամ։